Այսօր «Հարսնաձորի լեգենդը» սերիալից հայտնի դարձած դերասանուհի Ան Մինյոնի հարսանիքի օրն է։ Համացանցում արդեն տարածվել են հարսանեկան առաջին կադրերը, որոնք մեծ ուշադրություն են գրավել նրա երկրպագուների շրջանում։ Կադրերում դերասանուհին ներկայացել է հարսանեկան նուրբ ու էլեգանտ կերպարով, արժանանալով բազմաթիվ դրական արձագանքների։ Հեռուստադիտողներն, ովքեր նրան ճանաչում են հատկապես «Հարսնաձորի լեգենդը» սերիալում մարմնավորած Լիլիթի կերպարով, սոցիալական հարթակներում ակտիվորեն տարածում են լուսանկարներն ու տեսանյութերը։ Շատերն են նշում, որ էկրանային ժպտերես ու հումորային Լիլիթը նույն ջերմությունն ու անկեղծությունը պահպանել է նաև իրական կյանքում։ Կադրերում Ան Մինյոնը երևում է երջանիկ, հուզված և իհարկե սիրով շրջապատված։ Դերասանուհու հարսանեկան կերպարը ևս լայն քննարկումների թեմա է դարձել։ Նրան ներկայացրել են նուրբ դիմահարդարմամբ, դասական ոճի սանրվածքով և էլեգանտ հարսանեկան զգեստով։ Շատ օգտատերեր մեկնաբանություններում գրել են, որ նա իսկական հարսիկի կերպար ունի և առանձնանում է իր բնական գեղեցկությամբ։ Համացանցում հատկապես ուշադրություն են դարձրել նրա ժպիտին ու հանգիստ, ջերմ պահվածքին։ Ան Մինյոնը վերջին տարիներին ակտիվ գործունեություն է ծավալել թե սերիալներում, թե երաժշտական ու ստեղծագործական նախագծերում։ Նա հայտնի է ոչ միայն դերասանական խաղով, այլ նաև իր հումորային կերպարներով, տեսահոլովակներով և սոցիալական ցանցերում ակտիվ ներկայությամբ։ Այդ պատճառով էլ նրա կյանքի կարևոր իրադարձությունը մեծ արձագանք է ստացել հետևորդների կողմից։ Հարսանեկան առաջին կադրերից արդեն նկատելի է, որ արարողությունն անցկացվում է ջերմ և ուրախ մթնոլորտում։ Հյուրերը, ընկերներն ու մտերիմները հրապարակումներում շնորհավորանքներ են հղում նորապսակներին, մաղթելով սեր, երջանկություն ու ընտանեկան խաղաղություն։ Շատ երկրպագուներ նշել են, որ երկար ժամանակ սպասում էին հենց այս օրվան և ուրախ են դերասանուհուն այսքան երջանիկ տեսնելու համար։ Սոցիալական հարթակներում հատկապես ակտիվ տարածվում են այն տեսանյութերը, որտեղ Ան Մինյոնը ժպտում է, պարում և շփվում հյուրերի հետ։ Այդ կադրերն արագորեն հայտնվել են տարբեր էջերում և դարձել քննարկումների թեմա։ Նրա հետևորդները գրում են, որ դերասանուհին տարիների ընթացքում կարողացել է պահպանել իր անմիջականությունն ու բնական կերպարը, ինչն էլ նրան դարձրել է հանրության սիրելիներից մեկը։ Շատերը նշել են նաև, որ Ան Մինյոնի անձնական հարաբերությունների մասին նախկինում քիչ տեղեկություններ էին հրապարակվում, և հենց այդ պատճառով էլ հարսանեկան լուրն ավելի մեծ հետաքրքրություն առաջացրեց։ Այժմ արդեն համացանցում հայտնված լուսանկարներն ու տեսանյութերը մեծ արագությամբ տարածվում են, հավաքելով հազարավոր դիտումներ և մեկնաբանություններ։ Այսպիսով, այսօր Մինյոնի համար ոչ միայն կարևոր, այլ նաև հիշարժան օր է դարձել։ Նրա երկրպագուները շարունակում են սպասել նոր կադրերի, իսկ համացանցում հարսանեկան թեման շարունակում է մնալ ամենաքննարկվողներից մեկը։ Նշենք, որ Աննա Գրիգորյանը կամ Ան Մինյոնը հայտնի է դարձել «Կույր աշխարհ» հեռուստասերիալից։ Իրականում նա իր քայլերը շատ ավելի վաղուց է սկսել։ Աննան նկարահանվել է նաև «Էլենի օրագիրը» հեռուստասերիալում, էպիզոդիկ դերերով հանդես եկել մի շարք սիթքոմներում։ Աննան ծնվել է Հրազդան քաղաքում։ Աննայի հասակը 162 սանտիմետր է, քաշը 52 կգ։ Դերասանուհին նաև նվագել է կիթառ, և այն հարցին, թե արդյոք ունի կրթություն, թե ինքնուս է, պատասխանել է. «Կիթառ սկսել եմ նվագել 12-13 տարեկանից, երբ մայրիկիցս նվեր ստացա այդ երաժշտական գործիքը, դա ծննդյանս նվերն էր, ինքս էի խնդրել, որ ունենամ։ Երբ հանդիպում էի կիթառահարների, ինձ հետաքրքրող հարցեր էի տալիս, խնդրում սովորեցնել այս կամ այն բանը։ Ամեն մեկից մի բան վերցրել եմ, բայց երաժշտական կրթություն ունեմ։ Հրազդանի երաժշտական դպրոցում կանոն նվագել եմ սովորել։ Ինչ կրթություն ես ստացել։ Դպրոցին զուգահեռ սովորել եմ Հրազդանի արվեստի դպրոցում նկարչության բաժնում, որն ավարտել եմ կարմիր դիպլոմով։ Ինչպես սկսեցիր հետաքրքրվել նկարահանումներով։ Նկարահանումներով միշտ եմ հետաքրքրված եղել, պարզապես երբ բնակվում էի Հրազդանում, հաճախակի չէր ստացվում Երևան գալ։ Սկսեցի այդ ամենով ավելի հետաքրքրվել, երբ ուսման նպատակով տեղափոխվեցի Երևան։ Ի դեպ, հայրիկս սկզբում դեմ էր, որ նկարահանվեի, բայց ես համառեցի։ Ճիշտ է, հայրիկիս դեմ եմ գնացել, բայց դա արել եմ հանուն իմ երազանքների ու նպատակների, որպեսզի հասնեմ մի կետի, որ նա ինձանով հպարտանա։
Որն է եղել առաջին նախագիծը, որում նկարահանվել ես։ Ես իմ քայլերս սկսել եմ ինդիվիդուում քաստինգից։ Սկզբնական շրջանում այնպես է եղել, որ գուցե ես չերևայի նախագծում, բայց երևար օրինակ ձեռքս, ես դրանից չէի նեղվում, փորձում էի փոքրիկ քայլերով առաջ գնալ։ Առաջին խոշոր նախագիծը, որում նկարահանվել եմ, եղել է «Շանթ» հեռուստաընկերության «Էլենի օրագիրը» սերիալը, որտեղ կրկին ներկայացել եմ կիթառ նվագող աղջկա կերպարում, ինչով էլ մինչ օրս հիշում են ինձ։ Էպիզոդիկ դերերով շատ սիթքոմներում եմ հանդես եկել։